Բարի երեկո, հիմնական թողարկումը եթերում է Պիտետրոնն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը, այս եթերաժամին դիտեք։ Կենսաթոշակային բարեփոխումը 180 աստիճան շրջադարձի եզրին, ինչն է կառավարության դիրքորոշման կտրուկ փոփոխության պատճառը։ Բնականաբար այդ օրենքներում կան թերություններ։ Աղքատության ցուցանիշը կարմիր գծի ծանդին, ինչպես են ապրում հայ թոշակառուները։ 300 000 թոշակառու անցյալ տարի գտնվում էր աղքատության շեմի ցածր։ Այո։ Հայաստանը դեմոգրաֆիական աղետի եզրին, միթե արտագաղթի համար մեղավորեն այլ երկրները։ Հայաստանը հանրապետությունը թող մտածի, որ իր քաղաքացին չթողի գնաստեղից։ Սևանը մեկ ջանադիր լցնում ենք, մեկ էլ նույնքան ջանադրությամբ դատարկում, ինչ անել, որ և Սևանը լցվի, և Արարատյան դաշտավայրը ոռոգվի։ Ինչ երաշխիք կա, որ մենք 2-3-5 տարի հետո նորից չենք անդրադառնա։ Փոքր հեկը այգիների չորացման իրական վտանգ արդեն երրորդ անգամ մտահոգ գյուղացիները փակում են Աշտարակի միջպետական ճանապարհը։ Ժողովուրդ ջան, ձեր փող վարչապետը մեզ հավաստիացնում է, որ ուրբաթորը մինչև այդ հարցը լուծվելու է։ Եթե չեղավ, ես ճամփեն ստեղա, մենք էլ ստեղ ենք։ Ազգային ժողովի ոչիշխանական 4 խմբակցություններն այսօր Վանիստում քննարկել են կառավարությանը անվստահություն հայտնելու հարցը եւ սկսել են ստորագրահավաք կառավարությանն անվստահություն հայտնելու մասին։ Ազգային ժողովի որոշման նախագիծը ապրիլի 28-ի ազգային ժողովի քարորիայի օրակարգ մտցնելու համար։ Սա տեխնիկական որոշում չէ, այլ մի ամբողջ գործընթացի սկիզբ, ասել է Լևոն Զուրաբյանը, որը նշել է, թե դա հաստատում են բոլոր 4 ուժերը։ Բոլորի շնորհավորում եմ, որ այսքան սպասված որոշումը վերջապես տեղի ունեցավ։ Շնորհավորանքի առիթը 4 քաղաքական ուժերի կոնսենսուսն է։ Լևոն Զուրաբյանը տեղեկացնում է, այսօրվա համատեղ նիստում որոշվեց ոչիշխանական 4 ուժերը ստորագրահավաք են նախաձեռնում, որպեսզի ապրիլի 28-ի քարորիային դնեն կառավարությանն անվստահություն հայտնելու հարցը։ Երկրորդ անելիքը նոր կառավարության համար քայլերի հաջորդականության մշակումն է։ Այն քայլերի ծրագրի մասին, որը պետք է այսօրվա վիճակում Հայաստանի Հանրապետության որևէ կառավարություն կատարի, Հայաստանը այս միջակից հանելու նպատակով։ Նիստի օրակարգի հաջորդ հարցը դեմ շարժման առաջիկա հանրահավաքի մասնակցությունն էր։ Մարտի 22-ին ազատության հրապարակի հարթակում միայն ակտիվիստները չեն լինելու։ Որոշել ենք ընդունել հրավերը և մասնակցենք այդ հանրահավաքին։ Մարտի 24-ի քարորիային ոչիշխանական քարրեակն անդրադառնալու է կառավարության մշակած Թալանի ծրագրին։ Արագաչափ է նկարանով սարքեր, վճարովի ավտոկայանատերը, Երևանի մարդատար ուղևորափոխադրումների ուղևարձի թանկացում, չշահագործվող ավտոմեքենաների պարտադիր ապահովագրության ցուցանակներ։ Այս ամենը թաքնված հարկային բեռ է։ Բարգավաճ Հայաստանը, ՀԱԿ-ը, Հոյդան և Ժառանգությունն առաջարկելու են կառավարության այս գործելավ ոչ ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողով ստեղծել։ Խնդիրը բանակցելով լուծելու կառավարության հորդորները, Լևոն Զուրաբյանը որակում է փրփուրներից կախվելու փորձ։ Կարող է ինչ-որ մի հարցում նահանջեն, բայց մեծ հաշվով այդ կառավարության կոռուպցիոն, քերթող, թալանչի ոչ կոմպետենտ բնույթը չի փոխվելու։ Զուրաբյանի համոզմամբ իշխանությունը կնահանջի միայն ժողովրդի գրոհի դեպքում, իսկ դրա համար անհրաժեշտ է մարդկանց միավորել։ Մեր նպատակն է ապահովել համաժողովրդական մոբիլիզացիա ազատության հրապարակում։ Կառավարության հրաժարականի դեպքում նոր վարչապետի ու այլ կադրային հարցեր նիստի ընթացքում չի քննարկվել։ Տաթև Դանիելյան, Էպիկենտրոն։ Կառավարության այսօրվա նիստում տեղի է ունեցել բավականին ուշագրավ մի իրադարձություն։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը հայտարարել է, որ կուտակային կենսաթոշակային բարեփոխումը իրոքթերություններ ունի և կառավարությունը պատրաստ է լսել շահագրգիռ կարծիքներ։ Նա պատրաստակամություն է հայտնել հանդիպել դեմ նախաձեռնության ներկայացուցիչների հետ։ Նիստի ընթացքում քննարկվել են այլ հարցեր ևս, մասնավորապես Իրանը Հայաստանին կհատկացնի 2 միլիոն դոլար սահմանամերձ մեղրի և ագարակ քաղաքների գազիֆիկացման համար։ ԵՒս մոտ 500 000 դոլար կհատկացի հայկական կողմը դուրս գրելով սարքավորումների և խողովակների ներկրման հարկերը և Թուրքիայի բարդքը։ Սովորական լուրջ դեմքեր, սովորական գործնական տրամադրություն և վարչապետի բոլորին հայտնի բարևը։ Անսովոր է միայն Տիգրան Սարգսյանի հայտարարությունը։ Մինչև նիստը սկսելը վարչապետը խոսում է դեմ շարժման և կուտակային կենսաթոշակի պարտադիր բաղադրիչի մասին։ Նշվում է, որ երկրում ձևավորվում է քաղաքացիական հասարակություն, որը թելադրում է իր կանոնները, և դա նշանակում է, որ կառավարությունը պետք է իր գործունեությունը շտկի, դրանով իսկ նպաստի և խթանի քաղաքացիական հասարակության կայացմանը։ Ընդունում ենք, որ մեր օրենքները
մանավանդ ամենաբարդ ռեֆորմին վերաբերող օրենքները չեն կարող լինել առանց թերությունների։ Բնականաբար այդ օրենքներում կան թերություններ, որոնց վրա մատնանշում են նաև մեր ընդդիմախոսները։ Մենք հայտարարում ենք, որ ճիշտ ճանապարհը դա երկխոսության ճանապարհն է, և հրավիրում ենք մեր երիտասարդ գործընկերներին, դեմ շարժման ներկայացուցիչներին այդ երկխոսությանը։ Կենսաթոշակային թեման շարունակվում է։ Կենսաթոշակի կուտակային բաղադրիչից անցում է կատարվում հունվարի 1-ի կառավարության թոշակային մեկ այլ քայլի։ Այս տարի կենսաթոշակառուների հասանելիք փողը շատացել է։ 2014 թվականի բյուջեում ներառվել է 29 միլիարդ դրամ։ Միայն աշխատանքային կենսաթոշակների բարձրացման նպատակով։ Մինչև 14 թվականի հունվարի 1-ը, ըստ մեր տեղեկատվական շտեմարանի տվյալների, մենք ունեինք 68,000 կենսաթոշակառու, ովքեր ստանում էին ծայրահեղ աղքատության գծից ցածր կենսաթոշակ, 230,000 կենսաթոշակառու, ովքեր ստանում էին աղքատության ստորին գծից ցածր կենսաթոշակ, և 333,000 կենսաթոշակառու, ովքեր ստանում էին աղքատության վերին շեմից ցածր կենսաթոշակ դրամ։ Այսինքն 300,000 թոշակառու անցյալ տարի գտնվում էր աղքատության շեմից ցածր։ Այո, և հիմա բարձրացման արդյունքում մենք ունեցանք ուրեմն շուրջ 5 անգամ պակասեց ծայրահեղ աղքատության գծից կենսաթոշակ, ցածր կենսաթոշակ ստացողների թիվը։ Զարմանալի է վարչապետի զարմանքը, տպավորությունը, որ նա առաջին անգամ է լսում աղքատ Հայաստանի աղքատ թոշակառուների մասին, սակայն սա դեռ վերջը չէր։ Տիգրան Սարգսյանը շարունակում է անակնկալները։ Նա մեծ ոգևորությամբ է խոսում ազգային ժողովի պատգամավոր ընդդիմադիր Հրանտ Բաքրացյանի մասին։ Գովասանքի արժանացնում ու ներկաներին կարգադրում աչքաթող չանել հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքի լրացում կատարելու օրենքի նախագիծը, որն օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացրել էր պատգամավորը։ Ինչ է պատգամավորի փաստարկի էությունը, որ տվյալները պարտադիր վճարումների համար պետք է հասանելի լինեն մեր քաղաքացիների համար, գազի, ջրի պարտադիր վճարումների առումով։ Այսինքն փաստարկը շատ տեղին է և ճիշտ փաստարկ է, որովհետև այդ փաստարկը պաշտպանում է մեր քաղաքացիների շահերը։ Մեկ այլ հայրենասիրական քայլ նիստի ընթացքում Սիրո հիմքում մեր դրոշն է։ Հայաստանում ավտոմեքենաների նոր համարանիշներ են ներդնում, որի վրա կլինի նաև Հայաստանի Հանրապետության դրոշի պատկերը։ Արմինե Ավետիսյան, Արթուր Սյուքեսյան, Էպիկենտրոն։ Ի պատասխան վարչապետի դեմ նախաձեռնության հետ երկխոսելու վերաբերյալ հայտարարության նախաձեռնության թիմը հայտարարել է, որ իրենք միշտ արժևորել և կարևոր են համարել երկխոսության գնալը։ Մենք դա ապացուցել ենք մեր պահվածքով, մինչև սահմանադրական դատարանի գործընթացը սկսելը, նամակների շարք տարբեր ատյանների, այդ թվում վարչապետին, հանդիպումներ։ Մեր խնդրանքով ազգային ժողովի 4 ոչիշխանական խմբակցությունների կողմից ազգային ժողովի արտահերտ նիստի հրավիրում, որը մեծամասնությունը բոյկոտեց, այդուամենայնիվ ողջունելով վարչապետի երկխոսության առաջարկը, հաստատակամ ենք, որ մեր պայքարը շարունակվելու է այնքան, մինչև իսպառ վերացվի օրենքի պարտադիր բաղադրիչ, անկախ նրանից դա կլինի սահմանադրական դատարանի որոշմամբ, թե առանց դրա, քանի որ օրենքը բացի իրավական հարթությունից նաև սոցիալական հարթության մեջ է, ինչը ոչ պակաս կարևոր է։ Այն հակասոցիալական ու անմարդկային է, երբ կլինի հստակ հաղորդագրություն, որ կա պատրաստակամություն պարտադիր բաղադրիչ օրենքից վերացնելու, և կա երկխոսության ցանկություն օրենքի նոր տարբերակի շուրջ առանց պարտադիր բաղադրիչի։ Մենք պատրաստ կլինենք գնալ երկխոսության, նշելով, որ ամբողջ հանրությունը պիտի մասնակցի այդ որոշման կայացմանը, իսկ դեմեմը, լինելով հանրության մի մասը, ևս կփորձի ներդրում ունենալ հանուն Հայաստանի քաղաքացու բարօրության մշակվող իրական բարեփոխման գործում։ Այս պահին մենք նման հաղորդագրություն վարչապետի կողմից չունենք, ասված է հայտարարության մեջ։ Շարունակելով թեման, տեղեկացնենք, որ դեմ նախաձեռնությունը մարտի 29 կազմակերպում է ավտոերթ, մարտի 22-ի հավաք երթի մասին տեղեկացնելու նպատակով։ Երթին մասնակցելու համար անհրաժեշտ է մարտի 29 ժամը 12:30-ին մեքենայով գնալ Հանրապետության հրապարակ։ Ժամը 13:30-ին մեքենաների շարասյունը կշարժվի դեպի Աբովյան պուրակ, որտեղ էլ ժամը 14:30-ին կավարտվի ավտոերթը։ Երթի ընթացքում քաղաքացիներին մարտի 22-ի երթի մասին կիրազեկեն բարձրախոսներով և մեքենաներին փակցված թրուցիկներով։ Մեր հյուրն է դեմ նախաձեռնության անդամ Կարեն Հովանիսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր տեղի ունեցած կառավարության նիստում վարչապետ Սարգսյանը երկխոսության հրավիրեց, գնալու եք երկխոսության։
Իհարկե ոչ, դեմ նախաձեռնությունը արդեն իր հայտարարության մեջ նշեց, որ մենք մեր դիրքորոշումը, որ մենք պատրաստական ենք երխոսել միայն այն դեպքում, երբ օրենքի մեջ իսպարկ բացակայի պարտադիր բաղադրիչը։ Միայն այդ ժամանակ մենք պատրաստական կլինենք մասնակցել երկխոսությանը, իսկ այժմ այս իրավիճակում բնականաբար դեմ նախաձեռնությունը անիմաստ է համարում երկխոսությանը մասնակցելը։ Ավելին ես կուզենամ ևս մի բան նշել, որը վերջերս երկօրվա ընթացքում իրադարձություն տեղի ունեցավ, որտեղ որը վրիպեց, այսպես ասենք, լրատվամիջոցների աչքից և ուշադրությունից, քանի որ այդ հանդիպումը, եթե կարելի այդպես հանդիպում անվանել, տեղ ունեցավ անպատրաստից։ Երկու օր առաջ դեմ եմ նախաձեռնության անդամներով, տղաներով Հանրապետության հրապարակում իրազեկում էինք կազմակերպել, թրուցիկներ էինք բաժանում, և ի զարմանս մեզ մոտեցավ պարոն վարչապետը։ Առաջին հարցը, որ միանգամից մենք ուղեցինք պարոն վարչապետին մեր թրուցիկը, և այս տեսակ մի կոչ նշեց անձամբ իմ կողմից, պարոն վարչապետ, մենք դեմ ենք պարտադիրին, իսկ դուք։ Վարչապետի պատասխանը միանշանակ էր, նա նշեց, որ ինքը միանշանակ կողմ է պարտադիրին։ Եվ այսօր բնականաբար դեմ եմ նախաձեռնության անդամները, անձինս ինձ, մենք իմաստը չենք տեսնում այդ բանակցությունների, քանի որ եթե բանակցությունների սեղանին չի դրվում պարտադիրը, դա երկխոսության առաջարկից մեկ օր առաջ էր։ Երկու օր առաջ Հանրապետության հրապարակում կառավարության շենքի դիմաց։ Ինչ գնահատական կտաք դուք այն քայլին, երբ երկամսյա պայքարից հետո միայն հիմա համաձայնեց վարչապետը, որ այո թերություններ կան, և հիմա հնչեց այդ առաջարկը։ Իհարկե ես այս պահին չեմ ցանկանա որևէ գնահատական տալ կամ որևէ որակավորում տալ, որովհետև դա միայն երևի թե պարոն վարչապետին է հայտնի, թե ինչը դրդեց, որ այսքան պայքարից հետո նոր փորձել անցնել բանակցային փուլին։ Եվ բնականաբար կարծում եմ, որ ամբողջ հանրությունն էլ ունի իր պատասխանը, հստակ պատասխանը այս ամենին։ Ես առաջին կցանկանամ զերծ մնալ որևէ որակավորում տալուց, և կարող եմ ավելին հայտնել ձեզ, որ ուրբաթորը երևի թե հավանաբար մենք ունենանք Մամլո ասուլիս, որտեղ մենք ավելի մանրամասն կանդրադառնանք ամեն ինչին։ Վարչապետն այսօր, երբ երկխոսության առաջարկ հնչեցրեց կառավարության նիստում, նաև ասաց, որ նախաձեռնող խմբի անդամները օգտագործվում են բառացիորեն, հենց այդ բառն օգտագործվեց քաղաքական նպատակների համար, քաղաքական ուժերը շահարկում են։ Ինչպես կմեկնաբանեք։ Իհարկե վերջին շրջանում ես կարծում եմ, որ դեմ եմ շարժման անունը փորձում են բազմիցս աղավաղել, փորձում են կպցնել որոշակի պիտակներ։ Ես պարզապես կարող եմ հստակ նշել մեր դիրքորոշումը, նշել մի բան, որ դեմ եմ շարժումը դա մի շարժում էր, որը ծնունդ առավ ժողովրդից, դա ժողովրդի պայքարն է, ժողովրդի ընդվիզումն է, որը պահանջատեր ժողովրդին մղում է իր իրավունքների պաշտպանությանը։ Եվ բնականաբար այսօր ես այս պայքարը համարում եմ անկախ քաղաքական դիրքորոշումից ու նկատառումներից սահալ քաղաքացու պայքարն է։ Եվ այստեղ կարող են և քաղաքական կուսակցությունները, խորհրդարանական խմբակցությունները միանալ, և ոչ խորհրդարանական քաղաքական ուժեր միանալ այս պայքարին, ցանկացած հայ քաղաքացի իրավունք ունի միանալ այս պայքարին, ով որ իսկապես դեմ է պարտադիրին և գտնում է, որ սա Հայաստանը կտանի ոչ ցանկալի ճանապարհով։ Իդեպ այսօր 4 ոչ իշխանական ուժերը նիստ են հրավիրել, որում հստակեցվել է, որ 4-ն էլ մասնակցելու են շաբաթ կայանալիք հանրահավաքին։ Իհարկե դա ողջունելի է, ողջունելի է, որովհետև ես չեմ վախենա նորից կրկնվել, ողջունելի է, որ այսօր մենք կարողացանք իսկապես դեմ եմ շարժումը, որը ծնունդ առավ ժողովրդից, սա իսկապես համազգային ժողովրդական շարժում է, և ես ուրախ եմ, որ այս շարժումը այսօր կարողացավ միավորել բոլոր թե քաղաքական դաշտում գտնվող խորհրդարանական ոչ իշխանական խմբակցություններին, և թե մնացած բոլոր քաղաքական կառույցներին կամ հասարակական կազմակերպություններին, ովքեր որ այսօր կողմ են արտահայտվում այս պայքարին։ Շնորհակալություն, ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ զրուցակիցս դեմ եմ նախաձեռնության անդամ Կարեն Հովանիսյանն էր։
Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովում այսօր բնապահպանական քննարկման օրեր, գյուղատնտեսական և բնապահպանական հարցերի մշտական հանձնաժողովը քննարկել է Սևանալեջի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան և համալիր ծրագիրը հաստատելու մասին օրենքի նախագիծը։ Արարատյան դաշտի ստորգետնյա հորիզոններն իջել են, ջուրը պակասել է, մշակովի հողերն էլ անջրդի են մնացել։ Գյուղացուն ոռոգման ջուր տալու համար անհրաժեշտ է Սևանից հավելյալ 70 միլիոն խորանարդ մետր ջրար։ Այսպիսին է Սևանի ծրագիրը խորհրդարանի քննարկմանը ներկայացրած կառավարության հիմնավորումը։ Արդյոք կառավարության նիստերում քննարկել եք մանրակրտի 15 տարի առաջ, 2 տարի առաջ, այսինքն կանխատեսել եք այս վիճակը թե չէ։ Կառավարությունը նարածները նշելու կամ չարածների համար պատասխան տալու փոխարեն հիշեցնում է Սևանի մակարդակի բարձրացման պլանը գերակատարել են։ Հիմա կարող են ջրառն էլ ավելացնել։ Այսօր Սևանում կուտակել են անցած 13 տարիներին 5.5 միլիարդ ջուր, երբ որ ծրագրով նախատեսվող 3.5-3.8 միլիարդ դիպուտակվել։ Սևանից հավելյալ ջրառն արդեն 3-րդ անգամ է լինելու, առաջինը 2008-ին էր։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Լովա Խաչատրյանին հետաքրքրում է, ինչու կառավարությունը 6 տարում չկառուցեց նոր ջրամբարներ հավելյալ ջրառը բացառելու համար։ Ինչ երաշխիք կա, որ մենք 2-3-5 տարի հետո նորից չենք անդրադառնա։ Այն էլ այն դեպքում, երբ Արարատյան դաշտավարի մեզ ասում եմ, 3 անգամ ավելի շատ ջուր ենք մենք այսօր ունենք, քան անհրաժեշտ է ընդհանուր ոռոգման համար Արարատյան դաշտավայրի։ 500 միլիոն ջուր է պետք ոռոգման համար, մենք 1.8 միլիարդ ջուր ենք այսօր անում։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահը նշում է Սևանի տարեկան շրջանառությունն ու համոզմունք հայտնում 70 միլիոնն աննշան թիվ է։ 70 միլիոնը միլիարդ ու կես ջրաշրջանառության մեջ չի կարող Սևանի էկոհամակարգի վրա էական ազդեցություն ունենալ։ Հանձնաժողովի նախագահ Մարտու Գրիգորյանի հարցը ջրի անբարման մասին է։ Ինչպես կարելի է բացառել հետագայում հավելյալ ջրառը։ Ջրամբարների հետ կապված կուզենայի առանձին անդրադառնալ և ներկայացնել, թե առանձին որ ջրամբարը ինչ փուլում է գտնվում։ Մաստարա, Կապս, Վեդի, Եղվարդ միջազգային դրամաշնորներով կառուցվելիք ջրամբարների անուններն են։ Կարծում եմ, որ այս տարվա ավարտով երկուսը արդեն ընթացքի մեջ են, երկուսի նախապատրաստումներ սկսված կլինեն։ Հարցերի հաջորդ շարքի հասցեատերը բնապահպանության նախարարն է։ Ինքնավերականգնման պրոցեսը ապահովենք, մենք ամեն տարի Սևանալիճ մանրաձուկ ենք բաց թողնում, եթե պարբերաբար բացառվի Սևանից ձուկ որսալը, նույնիսկ այն վերականգնելու համար լրացուցիչ ծախսեր էլ պետք չէ, ոչ էլ ինչ-որ մանրաձուկ է պետք այնտեղ լցնել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը քննարկումին եզրակացնում է խնդիրը հանրային հնչողություն ունի և կառավարման թերացում։ Պետք է պրոֆիլակտիկա արվել, գնահատական տրվել դեռևս տարիներ առաջ, և մենք այսպես ունենալով կառավարման որոշակի մակարդակ, որտեղ ոչ միայն մասնագիտական խնդիրներն են կարևոր, այլև քաղաքական կամքն է կարևոր, այսինքն միջև վարչապետ։ Մի կողմից գյուղացիներն են առանց ջուր մնալու, մյուս կողմից երկրի գլխավոր լճի էկոհամակարգն է վտանգված։ Մենք ունենք ամենաբարձր մակարդակով կառավարման համակարգի անարդյունավետություն։ Ես խնդրում եմ ուղղակի ասել, քանի անգամ եք դուք կառավարության նիստերում, դուք և ջրային տնտեսության կոմիտեի նախագահ այս հարցերը քննարկել համատեղ, որտեղ դուք բանավիճել եք և ինչ-որ լուծումներ եք գտել։ Օրենսդիրը փորձում է գործադիրից հստակ պատասխան ստանալ, ինչ է լինելու ջրառից հետո, արդյոք լճի մակարդակն իջնելու է ու բացասական հաշվեկշիռ ենք ունենալու։ Ինչպես են քվեարկելու այս պարագայում, եթե հստակ պատասխանը չունենք, բացասական լինելու է թե չէ։ Եթե բացասական լինելու է, ես որպես հանձնաժողովի նախակա, որպես պատգամավոր դեմ եմ, ձեզ կխնդրեի որպես մեր հանձնաժողովի նախակա, տվեք այն ձևակերպումը, որը դուք գտնում եք անհրաժեշտ։ Մարտուն Գրիգորյանն առաջին ընթերցմանը ձեռնպահ կլինի, երկրորդ ընթերցմանն արդեն հուսով է օրինագծում բոլոր շտկումներն արված կլինեն։ Հարց ու պատասխանն ավարտվում է ելույթների հերթն է։ Միքայել Մելքումյանը գիտի հնչեցված բոլոր խնդիրների մասին, բայց գիտի նաև դրանց պատասխանատուներին։ Հիմա առաջացան և այդ խնդիրները պետք է պրոֆիլակտիկայի կամ ինչ-որ բանի չենթարկվեին։ Բայց ո՞ւմ եք դրա մասին ասում։ Դուք աշխատում եք տարիներ շարունակ, որը մեր երկու իմ հարգարժան գործընկերները աշխատում են երկար ժամանակ, և դրանց լուծումները պետք է այդ ընթացքում տանեինք, որ չբերեինք այս լրացուցիչ ջրառը։ Ես կցանկանայի, որ պահանջի հետ միասին այս տարիների ընթացքում մենք մեզ ներկայացնեին այն գործողությունների ծրագիրը, որոնք հետագայում կբացառեն դա։ Մինչ կառավարությունը հավելյալ ջրառի մասին է օրինագիծ ներկայացնում, միջազգային բնապահպանական կազմակերպությունները նախաձեռնում են Սևանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի բնական հուշարձանների ցանկում ընդգրկելու գործընթաց։ Կազմի արդյոք ջրառն այս նախաձեռնության վրա դեռ հայտնի չէ։ Տաթև Դանիելյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի մի խումբ բնակիչներ այսօր բացնամակ են գրել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Գյուղացիները նշել են, որ արդեն սկսվել է գարնանացանի սեզոնը, սակայն
բազմաթիվ սահմանամերձ գյուղերում կարտոֆիլի սերմացույի խնդիր կա։ Կառավարությունը որոշում է ընդունել, որով այս տարի գյուղացիներին ոչ մի արտոնություն չի տրվելու։ Սերմացույի և պարարտանյութերի գումարը մեզանից պահանջում են վճարել նախապես և կանխիկ, այսպես այլևս անհնար է ապրել։ Մենք կանգնած ենք բավական լուրջ խնդիրների առջև և հայցում ենք ձեր աջակցությունը, ասված է նամակում։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում բաց նամակի ամբողջ բովանդակությունը։ Հարգարժան պարոն Ծառուկյան, ձեզ են դիմում Տավուշի մարզի սահմանամերձ Պարավաքար, Այգեձոր, Արծվաբերդ, Մովսես, Կոթի, Բերդհավան և Այգեհովիտ, ինչպես նաև հարակից մի շարք գյուղերի բազմաթիվ բնակիչներ, հավատալով և վստահ լինելով, որ մեր խնդրանք համապատասխան չի մնա։ Կարծում ենք ավելորդ է նույնիսկ խոսել, թե ինչքանով են կարևոր սահմանամերձ գյուղերը և ինչ նշանակություն ունեն Հայաստանի համար։ Մենք մեր ամբողջ կյանքն ապրել ենք սահմանինքից, երբեք չենք մտածել հեռանալու կամ տեղափոխվելու մասին, երբեք չենք վախեցել թշնամու կրակոցներից, միշտ հույսով ու հավատով ենք ապրել։ Մեր հողն ենք մշակել ու գոյություն պահպանել, հույս ունենալով, որ մի օր պետությունը կհիշի մեր մասին, ինչ որ խնդիրներ կլուծի կամ գոնե դրանց մի մասը կվերցնի իր վրա։ Սակայն տարիներն անցնում են, իսկ մեր խնդիրները պակասելու փոխարեն ավելանում։ Արդեն սկսվել է գարնանացանի սեզոնը, բայց մեր և տասնյակից ավելի հարևան սահմանամերձ գյուղերում գոյություն ունի հատկապես կարտոֆիլի սերմացույի խնդիր։ Կառավարությունը որոշում է ընդունել, որով այս տարի գյուղացիներին ոչ մի արտոնություն չի տրվելու։ Սերմացույի և պարարտանյութերի գումարը մեզնից պահանջում են վճարել նախապես և կանխիկ։ Այսպես այլևս անհնար է ապրել։ Մենք կանգնած ենք բավական լուրջ խնդիրների առջև ու հայցում ենք ձեր աջակցությունը։ Բազմիցս ականատես ենք եղել ձեր բարեգործական ծրագրերին և խնդրում ենք հնարավորության սահմաններում կարտոֆիլի սերմացու տրամադրել մեր գյուղերին։ Հուսով ենք ձեր պատասխանը չի ուշանա, մանավանդ որ գարնանացանի սեզոնին շատ ժամանակ չի մնացել։ Խորին հարգանքով և մեծ հավատով Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի մի խումբ բնակիչներ։ Հակառակորդն արդեն մի քանի ժամ գրակում է Տավուշի մարզի Չինարի գյուղի և այլ բնակավայրերի ուղղությամբ։ Չինարի գյուղացիներից մեկը պատմել է, որ կրակոցները սկսվել են առավոտյան, այնուհետև որոշակի դաթարից հետո վերսկսվել։ Արդեն մի քանի ժամ հակառակորդը գրակում է բնակավայրերի ուղղությամբ, այս պահին գյուղում զոհ կամ վիրավոր չկա, հիմնականում վնասվել են տներն ու փողոցում կայանված մեքենաները։ Հակառակորդի կրակոցների մասին տեղեկությունը հաստատել է Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանի։ Արագածոտնի մարզի 7 գյուղի բնակիչները այսօր դարձյալ փակել էին Երևան ապարան միջպետական ճանապարհը, նրանք պահանջել են դադարեցնել ՀԵԿ-ի շինարարությունը, որը վտանգի տակ է դնում իրենց այգիների ողոքումը։ Արագածոտնի մարզպետը բնակիչներին վստահեցրել է, որ ՀԵԿ-ի շինարարությունը դադարեցված է և գյուղացիները ողոքման ջրի խնդիր չեն ունենա։ Ծայրահեղ միջոցի դիմաց գյուղի բնակիչները խոստացել են ճանապարհը բացել միայն փոխվարչապետի հետ հանդիպելուց և իրենց մտահոգող հարցի պատասխանը ստանալուց հետո։ Երկու ժամից ավելի ճանապարհը փակ մնալուց հետո աշտարակ ապարան ճանապարհը հատվածին մոտ 2 կիլոմետր երկարությամբ խցանում էր առաջացել։ Գյուղացիների հետ երկար բանակցելուց և համաձայնության գալուց հետո ի վերջո ոստիկանները կարողանում են բացել ճանապարհը։ Մի քանի ավտոմեքենա անցնելուց հետո բողոքի դուրս եկած գյուղացիները դարձյալ փակում են ճանապարհը։ Պայմանավորվեցին ձեզ բոլորից հետ։ Միրապելսի պայմանավորվեցին, որ ճանապարհը բացում եք։ Փող վարչապետը գալիս է այստեղ, պայմանը ինքը զանգարել է, փող ոստիկանապետին ասել է գալիս է։ Դուք համաձայնվեցիք, հիմա դուք ձեր համաձայնությունից հետ կանգնեցիք։ Գյուղացիներն ասում են, որ մինչև տարածքային կառավարման նախարարը չգա և իրենց մտահոգող հարցի պատասխանը չստանան, ճանապարհը չեն բացի։ Արդեն 20 օր է անցել և որևէ մեկը պատասխան չի տվել ՀԵԿ-ի շինարարության վերաբերյալ։ Ժողովուրդը շատ ներողություն կոպիտ ասած, ոչխար չի, ոչխար իտեղ ընտրե։ Ես ինչ եք անում։ 10 օր առաջ նորից կատարվել է այս միտինգը, այս ցույցը։ Գնացել են, ասել են, էլ չի կատարվի, տարել են մեքենաները, բայց այսօրվա դրությամբ նորից աշխատում են։ Մենք ուզում ենք այս հարցին մի հատ լուծում ստանանք։ Ոստիկանները երկրորդ անգամ են համաձայնության գալիս և բացում են ճանապարհը։ Տարածքային կառավարման նախարարը ոստիկանների խոստացած ժամանակից մեկ ժամ ուշացումով տեղ է հասնում։ Արմեն Գևորգյանը բողոքի դուրս եկած գյուղացիներին առաջարկում է գնալ գյուղապետարան կամ դահլիճ հանգիստ զրուցելու և հարցին միասին լուծում գտնելու համար։ Գյուղացիները չեն համաձայնվում և պահանջում են, որպեսզի Արմեն Գևորգյանը առանց որևէ տեղ գնալու պատասխանի իրենց հարցին։ Ճանապարհ փակելով համայնքային կամ պետական հարցեր չեն։ Դուք գիտեք, որ ամսի 4-ին ձեր համայնքի ղեկավարների հետ հանդիպումից հետո, ձեր միջնորդություններից հետո ստեղծվել է հանձնաժողով, որը արդեն մի շաբաթից ավել աշխատում է։
Հանձնաժողովը իր աշխատանքի արդյունքները ներկայացնելու է առաջիկա 2-3 օրերի ընթացքում։ Արմեն Գևորքյանը վստահեցնում է, որ մինչև հանձնաժողովի վերջնական որոշում կայացնելը հեկի շինարարությունը կդադարեցվի, սակայն տարածքային կառավարման նախարարի պատասխանը բացասական արձագանքի է արժանանում։ Հեկը կկառուցվի միայն մեր դիակի վրայով, ասում են գյուղացիները և հավելում. Ամենալավ հանձնաժողովը ժողովուրդն է, իսկ ժողովուրդը համաձայն չէ և թույլ չի տա հեկ կառուցել։ Հանձնաժողովը ասել է, որ կառուցում ենք, էլ եք ասել։ Հանձնաժողովը գլուխը պատում է։ Որոշել է հանձնաժողովը, որ Արմեն Գևորքյանը խոստացավ, որ հարցի պատասխանը կստանան ուրբաթ ժամը 17-ին նույն տեղում։ Ժողովրդյան, մեր փող վարչապետը մեզ հավաստիացնում է, որ ուրբաթ օրը մինչև այդ հարցը լուծվելու է։ Եթե ոչ, ուրբաթ օրը ժամը 1-ին բոլորս ստեղ հավաքում ենք մերու մանուկով։ Մարդն ասել է պատասխանը կփիրեմ։ Դե ինքն էլ ենթակա մարդակառավարության։ Կառավարության իստի պետք է դնեն որոշում կասեն եւ որոշում բեր մեզ տեղ ապահով։ Եթե չեղավ, այս ճամփեն ստեղը, մենք էլ ստեղ ենք։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Գյումրիում 3700 ընտանիք տնակում է ապրում, բնակարանաշինության երրորդ փուլը կասեցվել է, ինչու է դադարեցվել մուշ երկու թաղամասի շինարարությունը։ Շիրակ կենտրոնի հարցմանն արձագանքել է քաղաքաշինության նախարարությունը։ Երկրաշարժից 40 դար է անցել։ 4500 գյումրեցի դեռ ծայրահեղ ծանր վիճակում է, տնակներում են ապրում։ Տնակների տարածքն էլ պետության սեփականությունն է։ Տարիներ առաջ հողակտորի 60% օտարվել է։ Բնակիչներին ամեն րոպե կարող են ներկայացնել տարածքն ազատելու պահանջ։ Ասում է, որ ընտանիքը բնակարան չպետք է ստանա, մերժվել է, իսկ իր հողամասը, որտեղ իր տնակն է տեղադրած, օտարված է մեկ ուրիշի։ Գյումրիում այս պահին 3700 տնակ կա, 500-ին մուշ երկու թաղամասում 2012 թվականից բնակարանը մութ են խոստանում։ 12 թվականին բաշխեցին 1756 տնակ, մոտ 300-ը արդեն քանդել են, եւս 500-ը քանդելու են, բայց 3000 ընտանիքի խնդիր, որովհետեւ իրենք անտվանը երտացակում հաշվառված չեն եւ փոխադուսման ենթակա չեն, իրենք հավերժ մնալու են տնակներում։ Ինչու է կասեցվել մուշ երկու թաղամասի շինարարությունը։ Շիրակ կենտրոնի հարցմանն արձագանքել է քաղաքաշինության նախարարությունը։ Կառուցապատող Glendale Hills Փակ բաժնետիրական ընկերության կողմից 2013 թվականի ապրիլի 4-ի 263 գրությամբ նախարարություն է ներկայացվել ժամանակացույց, որի համաձայն վերնշված 430 բնակարանների շինարական աշխատանքները նախատեսվում է ավարտել 2014 թվականի տարեվերջին։ Մտահոգ լինելով շինարարության ժամկետների ձգձգման խնդրով, դրա կարգավորման նպատակով ներկայումս Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունը Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության հետ համատեղ իրականացնում է ուսումնասիրություն, որի արդյունքի մասին ձեզ կտեղեկացվի լրացուցիչ։ Այն խնդիրը, որի լուծումը կախված է տեղական իշխանությունից, լուծում գտնում է, այնինչ հանրապետական իշխանությունից ոչ միայն չի լուծվում, այլև խորանում է։ Վահան Թումասյանը տեղական իշխանության կառավարումից դժգոհ չէ։ Նոր քաղաքապետի դրական կողմերից մեկը ասում է, որ մարդը բիջեն չի կողանում, ասում է, ինձ պետք չէ բիջեի գումարները, որ քաղաքապետարանում կաշարք երևույթը չկա։ Մեկից 1.5 տարի եւ Գյումրիում բնակարանաշինության խնդիրը կլուծվի, Շիրակ կենտրոնի տնօրենի կարծիքն է։ Միայն թե ժամանակից բացի նաեւ քաղաքական կամք է հարկավոր։ Վահան Թումասյանը չի ընկճվում, նոր հասցեատերերով նամակներ կուղարկի նաեւ ապրիլին։ Լուսինե Մուրադյան, Ժիրայր Հաբեթյան, Էպիկենտրոն։ Այսօր տեղի ունեցել Երևանի ավականու նիստը օրակարգի կարևորագույն հարցը եղել է Երևանի 2013 թվականի բյուջեի հաշվետվությունը։ Պարգավաճ Հայաստան խմբակցության ավականու անդամ Թամարա Պողոսյանը նշել է, որ 2013 թվականի բյուջեի եկամուտները թերակատարվել են մոտավորապես 1 միլիարդ 250 միլիոնով։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, Պարգավաճ Հայաստան բյուջեի հաշվետվությունը քվեարկել է ձեռնպահ, Բարև Երևան դաշինքը քվեարկել է դեմ, իսկ հանրապետական կուսակցությունը կողմ։ Ասֆալտ բետոնյա ծածկի հիմնանորոգում 485 ուրեմն միլիոն 305 հազար դրամ եւս։ Սրանով գումարում ենք մայրուղիների եւ փողոցների վերակառուցում եւ հիմնանորոգում, որի մեջ պարզվեց մտնում է Սայաթ Նովաթումանյան եւ Աշակունյաց փողոտաներ եւ նաեւ այլ փողոտաներ, ես պատահական այդ երեք անունները հիշեցի ուղղակի։ Սրանով գումարում ենք 9,365,654,000 դրամ, ապա տեսնում ենք, որ բավականին պատկառելի գումար է հատկացվել ճանապարհների վրա։ Նորից դեմ չենք,
Բայց երբ պարոն քաղաքապետը ասում է, որ հասարակությունը տեսնում է եւ գնահատում է, ես ավելացնում եմ, հասարակությունը տեսնում եւ չի հասկանում. Ռուսաստանի պետական դումայում շրջանառվում է օրենքի մի նախագիծ, որն էականորեն հեշտացնում է Ռուսաստանի քաղաքացիության ձեռքբերումը ապօրինիայի ներգաղթյալների համար, որոնք ժամանակին ապրել են ԽՍՀՄ տարածքում։ Համաձայն նոր նախագծի, ռուսական անձնագիր հնարավոր է ձեռքբերել ընդամենը 3 ամսում, սակայն դրվում են նաև կոնկրետ նախապայմաններ։ Շատ հայ քաղաքական գործիչներ ու գիտնականներ այդ նախագիծը համարում են վտանգավոր, քանի որ եթե այն ընդունվի, ապա արտագաղթի տեմպը Հայաստանից կհագնանա։ Ռուսերեն իմանալը բավարար է աշխարհի ամենամեծ պետության քաղաքացու անձնագիր ստանալու համար։ Ռուսական խորհրդարանի ստորին պալատի կոմունիստ պատգամավոր Իվան Նիկիտչուկը առաջ է քաշել օրենքի մի նախագիծ, ըստ որի նախկին խորհրդային հանրապետությունների այն բնակիչները, որոնք տիրապետում են ռուսաց լեզվին, քաղաքացիություն կարող են ստանալ 3 ամսում, եթե մշտական բնակություն հաստատեն Ռուսաստանում եւ հրաժարվեն իրենց քաղաքացիությունից, կանաչ լույս անօրինական միգրանտների համար։ Ընդամենը հարկավոր է հանձնել ռուսերենի քննություն։ 2.5 միլիոն հայություն ունենք մենք Ռուսաստանում։ Սրանց մի մեծ մասը հենց ռուսաբնակ հայերն են իհարկե, բայց մենք ունենք մոտավորապես միջև 1 միլիոնի բնակության հասնող մի զանգված, որը Հայաստանից մեկնել են Ռուսաստան։ Այս մարդիկ կդիմեն եւ կստանան Ռուսաստանի քաղաքացիություն։ Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի տնօրենը տվյալները վկայակոչում, համաձայն որոնց Հայաստանի բնակչության մոտ 40%-ն արտագաղթելու ցանկություն ունի, սա կոչվում է պոտենցիալ միգրացիա։ Այս 40%-ից մի մասը կարծում եմ, որ իհարկե կօգտվի առիթից եւ կընդունի Ռուսաստանի քաղաքացիություն, որպես այդ արագացված կարգով 3 ամսում դառնա Ռուսաստանի քաղաքաց։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք բնականաբար այս պահին չունեն աշխատատեղեր, չունեն եկամուտներ, պետք է փնտրեն, պետք է գտնեն տեղ հանգրվանելու, աշխատելու։ Ապօրինի միգրացիայի դեմ պայքարի համար Ռուսաստանը տարվա սկզբին խստացրեց ներգաղթյալների կեցության պայմանները։ Այս նոր քայլով Ռուսաստանը փորձում է իր դեմոգրաֆիական խնդիրները լուծել ուրիշների հաշվին, ասում են մասնագետները։ Ամեն տարի մոտ 1 միլիոն նվազում է Ռուսաստանի բնակչությունը։ Երկխաղաղակացությունը, որը Ռուսաստանը մշտապես ընդունել է, այս պարագայում ոնց որ ուզում է սահմանափակել։ Սա ոչ միայն բան է, սա իրոք շատ վտանգավոր է, որովհետև սահմանափակելով մուտքի այլ օրինական հնարավորությունները աշխատանք ստանալու, ստիպում են այն մարդկանց, որոնք ոչ լավ կյանքից այսօր Ռուսաստանում են եւ մասնավորապես մի քանի 100,000 հայերին, որ մտածել այս տարբերակի մասին։ Հիմա ինչպես դիմադրել արտագաղթի հնարավոր նոր եւ անհամեմատ հզոր ալիքին։ Ակնհայտ է, որ բռնի ուժով կամ օրենսդրական արգելքներով հնարավոր չէ ստիպել մարդկանց չլքել հայրենիքը։ Սոցիալ-տնտեսական պայմաններն է պետք բարելավել հնարավորինս արագ։ Բավականաչափ Կանադան այդպիսի մի օրենք ընդունի։ Դրանից հետո Միացյալ Նահանգները կարող են օրենք ընդունեն, որոնք հայերին, ասենք, տալիս են քաղաքացիություն մի ամսվա ժամկետում։ Դա ոչինչ նշանակում, որ 10 օրում Հայաստանը պետք է դատարկվի։ Իր երկրի, իր քաղաքականության առումով նա ճիշտ է անում։ Իսկապես մեծ երկիր է, մեծ երկիրը այդպես ավելի շատ բնակչությանը խթանելով, ծնելիությունը եւ այլը, եւ դեմոգրաֆիական այլ պրոցեսներ զարգացնելու համար ինքը կարող է ընդունել։ Հայաստանի Հանրապետությունը թող մտածի, որ իր քաղաքացին չթողի գնա ստեղից։ Հայաստանը կարող է վերածվել ռուսական ռազմակայանը սպասարկող մի մարտախմբի։ Նախագիծը դումայում է, բայց դեռևս չի քննարկվել։ Քանի օր է Ռուսաստանում ղրի մի հարցը, մյուս բոլոր հարցերը հետին պլան է մղել։ Եթե ժամանակը գա եւ Նիկիտչուկի նախագիծն օրենք դառնա, ըստ որոշ գնահատականների, կնշանակի, որ ռուսները ոչ թե դեմ են միգրացիային, այլ կողմ պարզապես պահանջում են երկու բան՝ խոսել ռուսերեն եւ դառնալ քաղաքացի։ Օրինական. Արոն Հայրապետյան, Արշակ Մարտիրոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Միջխորհրդարանական միության 130-րդ վեհաժողովի ընթացքում ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը հանդիպել է Լատվիայի Սայեմայի նախագահ Սոլվիտա Աբոլտինայի հետ։ Զրուցակիցները քննարկել են հայ-լատվիական խորհրդարանական հարաբերությունների խորացմանը, միջազգային խորհրդարանական կառույցներում փոխգործակցությունը, Եվրամիություն Հայաստան գործակցության զարգացմանը առնչվող հարցեր։ Հովիկ Աբրահամյանը գոհունակությամբ արձանագրել է, որ երկու բարեկամ երկրների հարաբերությունները զարգանում եւ խորանում են, ինչին նպաստում են բարձր մակարդակի բազմաթիվ փոխայցելությունները։ Նրա խոսքով առավել ընդլայնվել է Հայաստանի եւ Լատվիայի միջև իրավապայմանագրային դաշտը, ինչը լավ նախադրյալներ է ստեղծում երկու երկրների միջև տարբեր բնագավառներում առավել ակտիվ գործակցություն ծավալելու համար։
Միջազգային նորություններ. Մոլդովայի նախագահը նախազգուշացրել է Մոսկվային զերծ մնալ անկախացած Մերձդնեստրի հանրապետությունը բռնակցելու փորձից։ Նա ասել է, որ իր երկրում կա ուկրաինական սցենարի կրկնության հավանականություն և առաջարկել է հարգել երկրի տարածքային ամբողջականությունը։ Մերձդնեստրն Ուկրաինայի սահմանին գտնվող չճանաչված հանրապետություն է, որը 1992 թվականի քաղաքացիական պատերազմից հետո առանձնացել էր Մոլդովայից։ Մերձդնեստրը տնտեսական կախվածության մեջ է Ռուսաստանից։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը կառավարությանը կարգադրել է շատ արագ բարձրացնել Ղրիմցիների կենսաթոշակը։ Տրանսպորտի նախարարությանը կարգադրված է երկու կամուրջ կառուցել Կերչի նեղուցի վրա։ Ուկրաինայի կառավարությունը հաստատել է Ղրիմում բնակվող ուկրաինացիներին տարհանելու ծրագիրը։ Առաջին փոխվարչապետին և պաշտպանության նախարարի պաշտոնակատարին թույլ չեն տվել մտնել Ղրիմ։ Այդ փաստի և Ղրիմի իրավիճակի վերաբերյալ ընդհանրապես կկայանա Ուկրաինայի ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի արտահերթ նիստ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ չնայած Ղրիմի Ռուսաստանին միանալուն, ուկրաինացի զինծառայողները չեն հեռանա թերակղզուց։ Այսօր Ղրիմում ձերբակալվել է Ուկրաինայի ռազմածովային ուժերի հրամանատար Սերգեյ Գայդուկը։ Նա Ուկրաինայի զորամասերին փոխանցել է Կիևից ստացված հրամանը զենք կիրառել խաղաղ քաղաքացիների նկատմամբ։ Առայժմ հայտնի չէ, կհարուցվի արդյոք քրեական գործ։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը հայտարարել է, որ Ռուսաստանը շարունակում է մնալ մեծ ութիակի անդամ, հերքելով հաղորդագրությունը, թե Ռուսաստանին արդեն հեռացրել են այդ խմբից։ Կասեցվել են միայն մեծ ութիակի Սոչիում կայանալիք գագաթնաժողովի պատրաստությունները։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարը հայտարարել է, որ Ռուսաստանը նոր գործընկերներ կգտնի Միացյալ Նահանգների և Եվրամիության հնարավոր տնտեսական պատժամիջոցների դեպքում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս ֆոն Գրասմուսենը քննադատել է Ռուսաստանին Ղրիմի հետ կապված։ Ղրիմի ճանաչումը անօրինական է եւ անթույլատրելի, եւ Դաշինքի անդամ երկրները չեն ընդունում դրա միացումը Ուկրաինային, ասել է Գրասմուսենը։ Նա մտահոգ է Ղրիմում սպանված ուկրաինացի զինծառայողի մահվան կապակցությամբ եւ նշել է, որ բոլոր կողմերը պետք է անհապաղ զսպվածություն ցուցաբերեն։ ՆԱՏՕ-ն մտադիր չէ զորք մտցնել Ուկրաինայի եւ ընդդում է խաղաղ լուծել հակամարտությունը։ Ղրիմի հարցում Թուրքիան, Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի կողմից է։ Հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն։ Ուկրաինայի քաղաք Կիևում մոտ 100 քաղաքացի այս գիշեր հավաքվել է կառավարության շենքի մոտ՝ բողոքելու Ղրիմի հարցում նոր կառավարության пассив գործունեության դեմ, պահանջելով ավելի արդյունավետ գործել։ Ավստրալական փրկարար ծառայություններն անհետացած մալազիական օթանավը որոնում են նոր գոտում։ Այն հնդկական օվկիանոսի հարավային մասում է։ Հետաքննողները համոզված են, որ անհետացման պատճառն այնպիսի մարդ է, որը հրաշալի տիրապետում է Boeing 787-200-ին։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Արցախը դեր առաջին համաշխարհային պատերազմից հետո է ինքնորոշվել Արցախը Ղրիմի հետ համեմատել նանտեղի է, այս կարծիքին է մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը։ Ռուսաստանին միանալու ղրիմցիների ուրախությունն անկեղծ է, որովհետև Ղրիմում ապրում են ավելի շատ ռուսներ, քան ուկրաինացիներ, թաթարներ և այլազգերի ներկայացուցիչներ։ Լարիսա Ալավերդյանն անիմաստ է համարել Արցախի ապագան կամ ներկան Ղրիմի անցյալի հետ կապելը, և Հայաստանի և Արցախի հարցը աշխարհակաղակական առումով իրավունք ունի ունենալ իր ուրույն տեղը, քանի որ առայսօր Արցախը օրինական գործողությունների շնորհիվ ինքնորոշում է ձեռք բերել և կայանում է որպես առանձին հանրապետություն իր առավելություններով ու թերություններով։ Սկսյալ 88 թվականի գիշերվա փետրվարի 20-ին որոշումից սկսած միջև բոլոր գործընթացները, որոնք տեղի են ունեցել մինչև 94 թվականը, բացարձակ լեգալ, այսինքն օրինական գործողություններով, պրոցեսներով և ուղղակի արդյունքներով Արցախը կարողացել է շարժվի այն ճանապարհով, որը ինքը ընտրել է սկզբանե։ Սկզբանե ասելով, ես պետք է ասեմ 1918 թիվը։ Առողջապահության նախարարությունը սկսում է շտապ օգնության ծառայության արդիականացման ծրագիր։ Այսօր նախարարության մասնագետները նշել են, որ չնայած շտապ օգնությունը մի քանի տարի առաջվա համեմատ ավելի լավ վիճակում է գտնվում, բայց դեռ խնդիրներ կան լուծելու։ Մանրամասները տեսանյութում։ 2014-ի հունվարին շտապօգնությունը գրանցել է 25,000 կանչ, 3,000-ով ավելի, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածում, իսկ մի քանի տարի առաջվա համեմատ մեծացել է վստահությունը, ծառայությունը ավելի արագ ու որակով է սպասարկում բնակչությանը, չնայած դրան անելիք դեռ շատ կա, մասնավորապես ավտոմեքենաներով ապահովելու խնդիրը, հատկապես մարզերում այդ բացը ակնհայտ է, շտապօգնության մեքենաները տեխնիկապես վատ վիճակում են, հարմարեցված չեն ժամանակակից բժշկական սարքավորումներ տեղադրելուն։ Հիմա գնում են բանակցություններ Չինաստանի ժողովրդական հանրապետության
Հայաստան հետ, եւս ուրեմն նույնքան խմբականակով դրամաշնորի շրջանակներում մեքենաներ ձեռք բերելու ուղղությամբ, բացի դրանից Երևանի շտաբ-բժշկական օգնությունը սիրով տրամադրել է 10 GAZ 32214 մագնիսի մեքենաների նվիրատվությամբ, որոնք կվերանորոգվեն եւ ամենակարիքավոր մարզերի բժշկական հաստատություններին կտրամադրվեն։ Շտապօգնության բժիշկների աշխատավարձը 102-ից 120 000 դրամ է, բուժքույրերին 85-ից 95 000 դրամ, իսկ վարորդներին 70-ից 80։ Աշխատավարձերը վերանայվելու են, առողջապահության նախարարությունն էլ սկսում է շտապօգնության ծառայության արդիականացման նոր ծրագիր։ Կանչերը ընդհանրապես ավելացել են այդ ծառայությունում եւ Երևանում եւ մարզերում։ Ավելի ժամանակակից, ավելի այսպես համակարգչային տեխնիկայով հագեցված և ծրագրային մոտեցումներով մենք փորձում ենք ծառայությունը հագեցնել։ Կանչերի 12%-ը վերաբերում է երեխաներին։ Շտապօգնությունը որոշել է, այսուհետև կկազմվեն մանկաբույժների առանձին մանկական բրիգադներ։ Մենք միևնույնն է ադվորտը անում ենք եւ բնականաբար եւ հիվանդներին տեղափոխում ենք հիվանդանոց, այնպես չէ որ որևիցե երեխա կարող է առանց օգնության մնալ։ Համակարգիչները օգնում են արագ կողմնորոշվել կանչի հասցեատերին գտնելիս, իսկ օպերատիվ ռադիոկապը հնարավորություն է տալիս անհրաժեշտության դեպքում հիվանդի մասին տեղեկություններ հաղորդել։ Առողջապահության նախարարությունը խոստանում է, որ արդիականացման ծրագիրը կնպաստի ավելի արագ հասնել հիվանդին ու արդյունավետ բուժօգնություն ցուցաբերել։ Նաիրա Պողոսյան, Աշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Հիմնական թողարկման համար պատրաստել էինք այսքանը, ստուդիայում աշխատում էր Լիլիթ Աղբալյանաց, տեսություն։ Հայ Էկոնոմբանկը միջազգային փոխանցումների ծառայություններից օգտվողների համար կազմակերպել է գարնանային վերամիավորում ակցիա։ Մինչև ապրիլի 30-ը արտերկրից ձեզ փոխանցված գումարները ստացեք Հայ Էկոնոմբանկում և 8 Amazon Kindle-ներից մեկը կդառնա ձերը։ Իսկ Cash2Card կարդ ծառայության միջոցով արտերկրից գումար ստացողներից 3-ը կստանան ճամփորդելու հնարավորություն այն երկիր, որտեղից իրականացվել է փոխանցումը։ Հայ Էկոնոմբանկ, երբ մեր շահերը համընկնում են։